Վերջին մի քանի տարում միջավայրը եւ ներդրումային մթնոլորտը գնահատող միջազգային ցուցիչներով Հայաստանը պատկառելի արդյունքներ է գրանցել։ Նշված է Միացյալ Նահանգների Պետքարտուղարության հրապարակած 2021 թվականի ներդրումային միջավայրի մասին հայտարարությունների Հայաստանին վերաբերող բաժնում։ Այն արձանագրում է, որ Հայաստանում ներկայացված են ամերիկյան խոշոր ներդրումային նախագծեր, որոնցից առանձնացվում են Contour Global-ի կողմից Որոտանի հիդրոէլեկտրակայանի Կասկադի ձեռքբերումը եւ հանքարդյունաբերության ոլորտում Լիդիան ընկերության գործունեությունը։ Հայաստանը ներդրողների համար բազմազան հնարավորություններ ունի։ Երկրի իրավական կարգավորումները եւ կառավարության քաղաքականությունը նպատակ ունեն գրավել ներդրումներ, բայց ներդրումային կլիման զերծ չէ մարտահրավերներից։ Խոչընդոտների թվում են Հայաստանի փոքր շուկան, աշխարհագրական հարաբերական մեկուսացումը Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ փակ սահմանների պատճառով, օրենքի գերակայության եւ դատական համակարգում թերությունները եւ ժառանգած կոռուպցիան։ Նկարագրելով Հայաստանի տնտեսական հնարավորությունները, Միացյալ Նահանգների Պետքարտուղարությունը առանձնացնում է Միացյալ Նահանգների հետ Հայաստանի ստորագրած առևտրային և ներդրումային շրջանակային համաձայնագիրը, ԵԱՏՄ անդամակցությունը, նաև Եվրամիության հետ համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը։ Նշված է նաև, որ 2020 թվականին COVID-19-ի համավարակը և ռազմական գործողությունները որոշ չափով ազդել են Հայաստանի տնտեսական աճի և ներդրումային պրոֆիլի վրա։ Հայաստանում չկան սահմանափակումներ օտարերկրացիների կողմից բիզնեսի ստեղծման, ձեռքբերման, վարման հետ կապված։ Բիզնեսի գրանցման գործընթացը պարզեցված է։ Օտարերկրանկերությունների կարծիքով այս ոլորտում կանոնակարգերը, քաղաքականությունը եւ օրենսդրությունը երբեմն խաթարվում է այնպիսի խնդիրների պատճառով, ինչպիսիք են դատական ոլորտում անկախության, կարողությունների եւ պրոֆեսիոնալիզմի պակասը։ Հայաստանը չի սահմանափակում նաև փողի փոխանցումները կամ կապիտալի վերադարձը։ Ըստ Միացյալ Նահանգների Պետքարտուղարության, Հայաստանում բանկային համակարգը կայուն է եւ լավ կարգավորված։ Ինչ վերաբերում է ֆինանսական ոլորտին, այն բավարար զարգացած չէ։ Միացյալ Նահանգներ Հայաստան երկկողմանի ներդրումային դաշնագիրը ամերիկացի ներդրողներին պաշտպանելու տարբեր մեխանիզմներ է առաջարկում։ Չնայած Հայաստանի օրենսդրությունը ապահովում է մտավոր սեփականության իրավունքների պաշտպանությունը, դրա ապահովման ուղված ջանքերը եւ դատարան դիմելու ընթացակարգերը կարիք ունեն բարելավման, նշված է Տարեկան Զեկույցում։ 2018-ի դեկտեմբերի խորհրդարանի ընտրությունը հանգեցրեց նրան, որ բազմաթիվ պատգամավորներ, որ մեծ ընկերություններ ունեին եւ մեծ ազդեցություն տնտեսության վրա, դուրս մնացին խորհրդարանից։ Համակարգված կոռուպցիան վերացնելու համար շարունակվում է հակակոռուպցիոն արշավը։ Մեծ հաշվով Հայաստանում բարելավվում է մրցակցային միջավայրը, բայց գործող բիզնեսները հայտնում են, որ անհրաժեշտ կլինեն իրավական, հարկային, կրթական, առողջապահական, ռազմական համակարգերի բարեփոխումներ այս ձեռքբերումներն ամրապնդելու համար։ Թեև որոշ ոլորտների բարելավումը մեծացրել է Հայաստանի գրավչությունը որպես ներդրումային ուղղություն, առկա են որոշ մտահոգություններ եւ դրանք պետք է վերացվեն թափանցիկ եւ կանխատեսելի բիզնես միջավայր ստեղծելու համար։ Ընդհանուր առմամբ Հայաստանում մրցակցային միջավայրը բարելավվում է, եզրակացրել են Զեկույցի հեղինակները։ Սոնա Աղբալյան, Ռուրեր։